Շատ լավ, այսօր շատ հետաքրքիր թեմա ենք ունենալու, բարև ձեզ, ովքեր նոր են միանում, եւ բավականին ակտուալ եւ կարևոր բոլորիս համար, բարև ձեզ, նաեւ դրա հետ մեկտեղ այսօր մենք նույնպես աշխատանք կկատարենք միասին եւ շատ հետաքրքիր կլինի։ Հիմա մի փոքր սպասենք եւ սկսենք։ Ուզում եմ ասել, որ հիմնականում արձագանքի շնորհիվ ենք ընտրում որոշակի ուրման թեմաներ ամեն շաբաթ, որովհետև մեզ համար շատ կարևոր է հետադարձ կապը, որպեսզի հասկանանք, թե մեր հանդիսատեսը որքանով է հետաքրությունը որ ուղղությամբ եւ ավելի ակտուալ հարցեր քննարկել։ Այսինքն մեր համար դա առաջնայինն է։ Եվ այսօր ես որոշեցի, որ մենք խոսենք ինքնագնահատականի մասին եւ կկատարենք աշխատանք ինքնագնահատականի հետ կապված։ Եվ այդ ինքնագնահատականը ինքը որպես հասկացություն, դա մեր տեսլականն է, մեր մասին, հա, ինքներս մեզ թե մենք ինչպես ենք տեսնում եւ ինքը գրեթե մեր կյանքում, մարդու կյանքում կարևորագույն դերն է խաղում առհասարակ, որովհետև գրեթե ինքը պայմանավորված է իրենով բոլոր տեսակի մեր վճիրները, որոշումները առհասարակ ցանկացած քայլ, ձև, թե մենք ինչպես ենք ընտրում մեր գործողությունը ոնց կատարենք, անգամ նպատակները, թե մենք ողջույն ջան, անգամ մեր նպատակները ինչպես ենք մենք ձևավորում, այդ ամբողջը պայմանավորված է, թե ինչպիսի ինքնագնահատական ունենք հարգիներս։ Եվ հենց այսօր մենք ինքնագնահատականի մասին նախ ոչ միայն կիմանանք, այլև կաշխատենք մեր ինքնագնահատականի վրա, որը որ շատ կարևոր է։ Ինչպես նշեցի, տեսեք, ինքնագնահատականի թեման առհասարակ շատ աչքի թողի վիճակում է եւ ցածր ինքնագնահատական կամ շատ բարձր ինքնագնահատական ունեցող մարդկանց, ասենք, գործողությունները, արարքները, խոսքերը, վերաբերմունքը միշտ դիտվում են առանձին կոնտեքստից դուրս, այսինքն հաշվի չի առնվում եւ թե ինչու է այդ մարդը այդպես իրեն պահում, հա, իր վարքագիծը ինչպիսին է այդպես, ինչու է այդպիսին։ Եվ բնականաբար այսօր մեզ համար շատ բացահայտում կլինի, նաեւ ոչ միայն դուք ինքներդ ձեզ շատ ճանաչեք, ինչպես նաեւ աշխատեք ինքներդ ձեզ հետ, այլև կհասկանաք եւ կճանաչեք մարդկանց։ Տեսեք, շատ գործողություններ, իրավիճակներ առհասարակ առաջանում են կամ ընթանում են այս կամ այն ձև զուտ ինքնագնահատականի ձեր կամ դիմացինի ինքնագնահատականի պատճառով, բայց դա երբեք գրեթե դա չի ասվում, չի խոսացվում կամ ուշադրության չի դարձվում, որտեղ ոմանց համար դա պարզապես անտեսանելի է, չեն նկատում կամ չեն մտածում եւ այսպիսով դառնում է խնդիր, հա, որովհետև ամենակարևորը ինչն է մեր համար աշխարհի հետ հարաբերության մեջ մտնելիս, դա նախ եւ առաջ հասկանալ օրինաչափությունները, թե ինչու այդպես եղավ, պատճառը հետևանքային կապերը, որը որ մեզ թույլ կտա իշխել, կառավարել եւ առհասարակ մեր իրականությունը դարձնել այնպիսին, ինչպիսին որ մենք ենք ուզում։ Պատկերացրեք, այսինքն տեսեք որտեղից ուր հասանք։ Եթե մեր ինքնագնահատականը կամ դիմացինին չհասկանալը կարող է բերել բավականին վատ իրավիճակների, այսինքն մենք չենք կարողանա, եթե չհասկանանք դիմացինին եւ ինքներս մեզ, մենք պարզապես չենք կարողանա հասկանալ իրավիճակը, ուստի նաեւ չենք կարողանա հասկանալ, թե ինչպես այդ իրականության, այդ իրավիճակի վրա ազդել եւ բնականաբար կատարում ենք սխալ քայլեր եւ այլն։ Ուստի տեսեք, ցանկացած հոգեբանական հնարքների մեջ գրեթե ամենաառաջինը հաշվի են առնում, թե մարդու ինքնագնահատականը որ մակարդակում է։ Հետևաբար տեսեք, ինքնագնահատականը առհասարակ 3 մակարդակ ունի, պայմանական է իհարկե այդ մակարդակները, որովհետև ինքը շատ հարաբերական է։ Ինքնագնահատականի այդ 3 մակարդակներն են՝ շատ բարձր ինքնագնահատականը, որը օբյեկտիվ չի, միջին ինքնագնահատականը, որը օբյեկտիվ է կներեք, եւ ցածր ինքնագնահատականը։ Հետևաբար, որը նույնպես օբյեկտիվ չի։ Սակայն ցածր ինքնագնահատականի տևական ընթացքում, հա, այսինքն ժամանակի մեջ, որքան մարդը երկար է մնում այդ ինքնագնահատականի մեջ, այդքան այդ ինքնագնահատականը ոչ այնքան խնդրեմ է ստեղծում, որքան որ այն համոզումները կյանքի ընթացքում ձևավորված։
Իսկ դուք հիշում եք, մենք խոսել ենք համոզումների մասին, թե համոզումները մեր ինչպիսի մեծ դեր են խաղում առհասարակ մեր կյանքում։ Հետևաբար տեսեք, ինքնագնահատականը զուտ կարող է պատճառ հանդիսանալ, որ մարդը կյանքի ընթացքում սխալ համոզումների գան եւ հետո ավելի դժվար եւ կրկնակի աշխատանքի հարկավոր այդ մարդուն յետ բերելու համար եւ բացատրել, որ հարգելիս քո մոտ ամեն ինչ հրաշալի է, քեզ մնում է միայն գործել, հա, եւ գիտակցել, բնականաբար տեսնել իրականությունը նորովի եւ կառավարել իրականությունը, բարև ձեզ։ Եվ այսպիսով տեսեք ինչ է ստացվում։ Ցանկացած ինքնագնահատականի տեսակ, այսինքն բարձր ինքնագնահատական, միջին ինքնագնահատական եւ ցածր ինքնագնահատականը տևական ժամանակի մեջ ինքը բերում է բավականին բարդ թույթներ է առաջացնում, այսինքն մարդու մեջ խնդիրներ են ստեղծում, սերմանվում։ Հիմա նախ եւ առաջ եկեք հասկանանք, թե երեք ինքնագնահատականների այդ կատեգորիաները իրենցից ինչ են ներկայացնում։ Ուրեմն բարձր ինքնագնահատականը, հարգելիներս, դա այն դեպքում է արտահայտվում մարդու մոտ, որը ոչ օբյեկտիվ, հա, պատճառներով իր ինքնագնահատականը շատ բարձր է, ուրեմն դասում եւ սակայն ինքը օբյեկտիվորեն, ասենք, ինքը այդ արժանինքները, կոպիտ ասած, այդ հիմքերը չունի։ Եվ նման մարդիկ ակնհայտ երևում են, հիմնականում մարդկանց հետ շփվելիս իրենք շատ կոպիտ են լինում, կոպիտ ասած մունատ են լինում, հա, շատ ակտուալ արտահայտություն է մունաթը, եւ բավականին իրենք ձգտում են շատ բարձր պաշտոնների, իրենք ամեն ինչ անում, կարծես իրենք արժանի են ավելին, սակայն երբ պարտավորություն ես դնում իրենց վրա, իրենք բնականաբար այդ պարտավորությունից շատ արագ խուսափում են, հարգելիներս։ Այսինքն ինքնագնահատականը դա սխալ կարծիք է մարդը իր մասին, նա պարզապես իր էգոն այնքան ուռճեցված է, որ ասենք, ցենց մի արտահայտություն ասենք մաման, պապան, ասենք, փոքրուց գովել են, հա, նույնպես որը շատ ծայրահեղ եթե գովասանքի արժանանում երեխան առանց արժանանալու այդ գովասանքի, հարգելիներս, բնականաբար այդ մանկությունից սերմանվում է այդ բավականին անհիմն բարձր ինքնագնահատականը։ Եվ այդտեղ այդ մարդիկ ժամանակի ընթացքում տեսեք ինչ է տեղի ունենում, եթե ուշադիր լինեք, կնկատեք, որ նման մարդիկ առհասարակ բոլորին մեղադրում են, իրենց մոտ չստացված ինչ-որ բաների համար մյուս բոլորը մեղավոր են բացի իրենից, պատկերացրիք, հարգելիներս, հիմա դուք համամիտ եք, որ դա պաթոլոգիա է, դուք հասկանում եք, չէ, որ ասենք չի կարող, ասենք իմ փոխարեն ինչ որ մեկ ուրիշը մեղավոր լինի, չէ, ու նորմալ մարդը, այսինքն ով անձ որպես ձևավորված է եւ ճանաչում է ինքն իրեն, ինքը գիտի իր բաժին մեղքը եւ գիտի նաեւ դիմացինի բաժին մեղքը, սակայն ամբողջությամբ ուրիշների վրա բարթել մեղքը բնականաբար դա հենց բարձր ինքնագնահատական ունեցող մարդկանց մոտ է արտահայտված, որոնք գրեթե պաթոլոգիկ վիճակում են, հարգելիներս։ Միջին ինքնագնահատական, հարգելիներս, ինքը ավելի շատ պայմանավորված է ինչով, դա այն մարդկանց մոտ է արտահայտված, որոնք որ որոշակի բալանսի մեջ են իրենց դրսևորում, հա, այսինքն բախումներ կամ բաներ իրանք չեն ունեցել, հա, ստրեսային կամ ասենք իրավիճակային իրենց ժամանակի դաստիարակության, մանկության, հա, իրանք այն ռեսուրսները ունեցել են, որով հաղթահարել են շատ բաներ, եւ բնականաբար իրանք իրենց կյանքի ընթացքում որոշակիության են եկել, ստաբիլության են եկել, եւ այդ ստաբիլությունը դա նաեւ մյուս կողմից այն սահմանափակումներ են դրել իրենց մեջ, իրենց նպատակների, հասանելի ձգտումների, հա, ցանկությունների մեջ եւ պարզապես իրենք որոշակի սահման են գծել եւ այդ սահմանից այն կողմ կամ այս կողմ չեն անցնում եւ բնականաբար իրենց մոտ միջին նորմալ ինքնագնահատական է ձևավորված։ Եվ ցածր ինքնագնահատական մարդիկ, հարգելիներս, ցածր ինքնագնահատական ունեցող մարդիկ, ես այստեղ ուզում եմ շատ կարեւորել եւ երկու խմբի բաժանել իրենց, որովհետեւ ցածր ինքնագնահատական մարդկանց երկու խումբը շատ կարեւոր է, ուրեմն գիտակցել թե որոնք են դրանք։ Առաջին խումբը ցածր ինքնագնահատականի դրանք այն մարդիկ են, ովքեր բավականին մեծ պաշար ունեն հավաքած եւ քաջ գիտակցում են, որ իրենք բնականաբար կատարյալ չեն եւ դեռ լիքը բան ունեն, հա, ասենք սովորելու, ձեռք բերելու, հասնելու եւ իրենք պարզապես իրենց ունեցածով, գիտելիքով կամ ձեռքբերումով իրենք առհասարակ չեն ընդգծվում ոչ իրենց մեջ, ոչ էլ արտագնապես, որտեղ իրենք ունեն ներքին խորապես այն համոզումը, որ ինչ իրենք ունեն, դա դեռ բավարար չէ։
Պատկերացրեք եւ հետեւաբար ինչ է ստացվում, որ նման մարդիկ, եթե իրենք այդ ինքնագնահատականը ցածր որպես ռեսուրս, որ իրենց պահում է եւ պաթոլոգիա չի առաջացնում, դա լոկ իրենց աշխատանքն է իրենց հետ։ Պատկերացրեք, իրենք իրենց հետ աշխատելով, այսինքն իրենք իրենց կատարելագործելով եւ որոշակի փուլեր անցնելով, իրենք փաստորեն դուրս են գալիս այդ հետևանքներից։ Հետևաբար, ինչ է ստացվում, այդ հետևանքներից դուրս գալով իրենք էլի մնում են ցածր ինքնագնահատականի մեջ, բայց մոտավորապես մոտենում են իրենք միջին ինքնագնահատական մի փոքր եւ դա ստեղծում է բալանս։ Եվ երկրորդ կատեգորիան, հարգելներս, ցածր ինքնագնահատականի, դա արդեն պաթոլոգիկ վիճակում գտնվող մարդն է։ Այսինքն ինչն է դրա տարբերությունը, որ այդ մարդը մանկությունում հիմնականում այդ պաթոլոգիան առաջանում է մանկությունում, ընտանիքում, տեսեք, բոլորիս մոտ դա ծանոթ թեմա է։ Օրինակ երեխան չարություն է անում, հա։ Ծնողները ինչ են ասում, ինչ որ ընդհանուր բնութագիր են տալիս երեխային։ Օրինակի համար ասում են դու հիմար ես, կամ դու ապուշ ես, կամ ասենք դու դեբիլ ես, հա, կոպիտ ասած։ Եվ այդ ընդհանուր բնութագիրը տալով երեխային, կարծես ուզում են խելքի, հա, ասենք դրթեն, որ ինքը այս կամ այն բանը չանի, կարծես դաստիարակում են, սակայն ինչ է տեղի ունենում, երբ երեխային ընդհանուր որակում է ծնողը, իսկ մենք գիտենք, որ երեխայի համար ծնողը շատ կարևոր մարդ է, որը գիտի ամեն ինչ եւ չի կարող սխալվել։ Պատկերացրեք, եւ այդ վերաբերմունքով երեխան լսելով իր մասին ընդհանուր բնութագիր, այն էլ ցածր, նվաստացնող, ինքը ինչ է անում, հավատում է այդ բնութագրին, հարգելներս, եւ այդ միջավայրում մեծանալով ինքը սկսում է ինքը իր ինքնագնահատականը ցածր հաստատել։ Օրինակ ինչպես, որ ավելի պարզ լինի, նման երեխաները, եթե դուք պարզապես մոտենաք երեխային եւ ասեք «Արքես թուղթ եւ մատիտ նկարիր», խնդրում եմ, այդ երեխան կասի «Ես նկարել չգիտեմ»։ Ինչի, որովհետեւ ինքը արդեն համոզված է, որ ինքը ոչինչ չի կարող անել։ Հետևաբար, երբ մենք ուզում իմ դեպքում եղել է նման փորձ, երբ մեկ այլ երեխային ես ասել եմ, սակայն նկարելու համար նկարիչ պետք չի լինել, ուստի պարզապես նկարի, կարևոր չի թե դուք լավ կնկարես, թե վատ նկարը կարող են բոլորը, սակայն նկարիչ լինելը հասկանալի է, որ չեն կարող լինել բոլորը, ուստի նկարելու համար նկարիչ պետք չի լինել։ Եվ այդ երեխաների հետ շատ դժվար է աշխատել, ինչու, որովհետև իրենք գրեթե քանի որ դեռ կա ծնողի այդ գնահատականը եւ ինքը հավատում է այդ գնահատականին, ինքը այդպես է մնում է եւ Աստված մի արածը, եթե կյանքի ընթացքում դասատուն, ընկերը կամ ինչ որ բարեկամ, հա, չգիտեմ, եւս մեկ անգամ հաստատի այդ համոզումը, որ ծնողի կողմից ընդհանուր բնութագրվել է երեխան, այդ երեխան արդեն ընկնում է այդ համոզման թակարդի մեջ։ Եվ եթե կյանքի ընթացքում ինքը ռեսուրս չի կիրառում, ինքը մնում է այդ ցածր ինքնագնահատականով եւ ձեռք է բերում, հարգելներս, այստեղ շատ ուշադիր անպաշտպանվածության զգացողություն։ Ու այդ անպաշտպանվածության զգացողությունը ինքը հիմք է դառնում, որ երեխան այլևս որևէ քայլ, որևէ գործ, որևէ ստրեսի ինքն իրեն չի ենթարկում։ Այսինքն ինքը առհասարակ ոչինչ չի անում։ Պասիվ վիճակ է, այսինքն ոչ միայն պասիվ սպասողական, այլ պասիվ անգիտակից վիճակ է, ինքը գրեթե իներցիայով ապրում է։ Եվ եթե դուք նման ծանոթներ կամ նման մարդկանց ճանաչում եք, դուք կտեսնեք, որ իրենք պասիվ իներտ վիճակում են, այսինքն իրենք գրեթե ոչինչ չեն անում, որևէ բան չեն ձեռնարկում, իրենց պիտի ասել, թե իրենք ինչ անել, իրենց պիտի ուղղորդեն, իրենց ձեռից պիտի բռնեն եւ տանեն, չգիտեմ, եւ ասեն, որ այս հիմա սա կանես, հետո սա կանես, հետո նա կանես։ Եվ դա, հարգելներս, իհարկե հնարավոր է բուժել, հնարավոր է մարդկանց այդ վիճակից հանել, ինչպես բարձր ինքնագնահատականը դա նույնպես պաթոլոգիա է, որովհետև աշխարհի հետ բավականին լուրջ բախումների մեջ են մտնում նման մարդիկ եւ իրենք չեն զգում, թե իրենց ինչպես են կոպիտ ասած տանջում, հա, եւ սխալների սխալի հետևից շարալ են, հա, ասենք արձակում, ինչպես նաեւ ցածր ինքնագնահատական ունեցող մարդիկ նույնպես իրենց կյանքը գրեթե չեն ապրում, իրենք փաստորեն, չգիտեմ, ուրիշների ծնողների
ընկերողների պատկերացրած կյանքն են ապրում կամ չգիտեմ բարեկամների պատկերացրած, հա, ասենք բարեկամները որակեցին, որ ինքը այդպեսին է մնում է, այսինքն ինքնազարգացման ճանապարհը, ինքնաբացահայտման ճանապարհը արդեն դառնում է ոնց որ ոչ էական, ինչու, որտեվ իրեն այդպես ընդունել են եւ ինքը դա ընդունել է որպես փաստ։ Պատկերացրեք եւ այստեղ այդ բախումներն են առաջանում եւ հիմա տեսեք հարգելներս, շատ մի կարեւոր հանգամանք կա, որ այստեղ անգամ նորմալ ինքնագնահատականը, կարծես թե նորմալ է, չէ, ամեն ինչ լավ է եւ առհասարակ չի համարվում այն պաթոլոգիա։ Սակայն հիմա ես հարց կտամ, հարգելներս, եւ հիմա կսկսեմ աշխատանքը արդեն ձեր հետ եւ ցույց կտամ, որ անգամ նորմալ ինքնագնահատականը նույնպես աննորմալ է։ Եվ դա կլինի առաջին քայլը նաև ձեր համար ինքնաբացահայտման։ Հիմա ովքեր որ ներկա են, հարգելներս, գրեք 1-ից 10 սանդղակով, ոնց եք դուք զգում կամ պատկերացնում ձեր ինքնագնահատականը։ Խնդրում եմ գնահատեք 1-ից 10 սանդղակով։ Ես սպասում եմ։ Շատ հետաքրքիր կլինի այս բացահայտումը եւ շատ բան կփոխվի նաև ձեր համոզումների մեջ եւ ինքներդ ձեզ կճանաչեք ավելի խորը։ 1-ից 10 սանդղակով, հարգելներս, գնահատեք ձեր ինքնագնահատականը։ Շատ լավ։ Եվ հա, քանի որ այստեղ բնականաբար այս եթերը, 8 չի պահպանվելու Instagram-ում, որովհետև կոմենտները երևում են, մենք այն պահպանում ենք միայն YouTube-յան էջում, այն էլ եթե պահպանվում է առհասարակ եթերը, որտեղ նախորդ եթերը, մինչ այդ եթերները չէին պահպանվել, հարգելներս, դրա համար չենք տեղադրել YouTube-յան էջում, իսկ YouTube-յան էջում գրեթե ձեր գրառումները չեն երևում, այսպիսով ստացվում է, որ այս պահին ով ներկա է, միայն իրենք են տեսնում եւ կոպիտ ասած հանգիստ անկեղծ կարող եք դնել ձեր գնահատել ձեր ինքնագնահատականը։ Ահա, ես տեսա փաստորեն, ովքեր որ արդեն նշել են իրենց գնահատականները 1-ից 10 սանդղակով ինքնագնահատականը արդեն նշել են։ Հիմա մի կարևոր հանգամանք եմ ուզում ձեզ խնդրեմ, որ դուք պարզապես մտածեք եւ իմ հարցին պատասխանեք։ Ինքնագնահատականը դա ընդհանուր հասկացություն է, ինչ որ մեխանիզմ է, ինչ որ միտք է, որը ամեն դեպքում գոյություն ունի, թե ոչ ըստ ձեզ։ Ինքնագնահատական հասկացությունը, հարգելներս, ինքը օբյեկտիվորեն, խնդրում եմ ուշադիր այստեղ, եւ մի պահ վարկենական մտածեք, պետք չի շատ մտածել, ինձ արձագանք տվեք, որպեսզի, այսինքն պլյուս դրեք, որպեսզի ես հասկանամ եւ առաջ գնամ։ Ոնց եք դուք կարծում, ոչ թե տեսեք լսածով, այսինքն ես ասեցի, մեկ ուրիշը ասեց, հա, ասենք, չգիտեմ, հոգեբանները ասացին կամ իմաստուն մարդիկ ասացին, բնավ, այդ ամեն ինչը մոռանում ենք եւ ես ձեզ եմ կոնկրետ հարցնում, արդյոք գոյություն ունի ինքնագնահատական օբյեկտիվ աշխարհում, այսինքն օբյեկտիվ մարդու կառուցվածքում, մարդու հոգեկանում, ինքնագնահատական առհասարակ կարող է գոյություն ունենալ, թե ոչ։ Ես սպասում եմ, դրեք պլյուս, պատասխանը պետք չի, կամ եթե այո պլյուս, եթե ոչ մինուս, պարզապես դա ձեր կամ թուղթ ու գրիչ վերցեք ձեր կողքը եւ ինքներդ նշումներ արեք։ Եվ այդ նշումները, որ անում եք, ինքը արդեն նույնպես ձեր համար կարևոր, պարզապես իմ համար ասենք բանա, կարևորը այդ հետադարձ կապը, որ ես հասկանամ, որ թեկուս, շատ բարի, տեսեք, դուք ճիշտ եք փաստորեն, ովքեր ասում են, որ գոյություն չունի, իսկ ով մտածում է, որ գոյություն ունի, դա սխալ է, հարգելներս, եւ հիմա կբացատրեմ ինչու։ Տեսեք, դուք ասելով ինքնագնահատական, ինչ եք պատկերացնում, եւ ես հիմա հարցեր կտամ, դուք պարզապես ձեր մեջ մտածեք, ոչ մի արձագանք հիմա մի արեք, որպեսզի չսպասենք եւ շարունակենք։ Հիշեք ամենալավ բանը դուք ինչ կարող եք անել։ Ամենալավ ու ամենալավ ստացվող գործողությունը։ Ասենք այն գործողությունը, որը դուք բազմիցս հաստատվել եք ձեր կյանքի ընթացքում, որ ձեր մոտ շատ լավ է ստացվում։ Գոնե մի հատ։ Հիշեք, խնդրում եմ, եւ հիմա գնում ենք առաջ։ Եվ դուք այդ գործողությունը կատարում եք, դուք ինչ եք զգում։ Մի հատ հիշեք, այն ինչ եք զգում։
Միջայլոց ասեմ, որ պարտադիր չի, որ դա լինի միանշանակ զգացողություն, քանի որ իրավիճակները տարբեր են, հա։ Ուստի այստեղ կարևոր է այն զգացողությունների տարատեսակ բնույթը հասկանալ, որ նույն գործողությունը կատարելիս, որը որ ձեր մոտ շատ լավ է ստացվում, եւ հիշեք ձեր հաղթանակները, էլեմենտար դպրոցը ավարտել եք, չգիտեմ, ինչ որ մի համալսարանը ավարտելուց, չգիտեմ, ամենալավն եք պատասխանել ինչ որ քննություն կամ չգիտեմ, բավականին համեղ ուտեստ եք պատրաստում, որ բոլորը գովում են, հատուկ գալիս են ձեր մոտ այդ ուտեստից, հա, ասենք, փորձելու համար, համտեսելու համար, կամ որպես մայր շատ հրաշալի մայր եք ձեր երեխաներին առողջ, ճիշտ եւ շատ, հա, նույնիսկ մարդիկ դա նկատում են եւ գնահատում են շատ, կամ չգիտեմ, որպես կին, որպես ամուսին, որպես, ну, չգիտեմ, անհնար է ցանկացած մարդ գոնե մի 2-3 ինչ որ հանգամանքներ ունի, հա, իր մեջ, կամ կարողություն, ունակություն, ասենք մեկը մաթեմատիկա է շատ լավ ստացվում իր մոտ, մյուսը շատ լավ նկարում է, եւ այսպես շարունակ հարգելներս, այսինքն մենք եթե շարունակենք մտածել, ապա բավականին մի մեծ ցանկ ձեռք կբերենք, եւ հիմա խնդրում եմ եթերի ընթացքում նույնիսկ այդ ցանկը նշեք գոնե առաջին երկուսը, իսկ եթերից հետո կշարունակեք այդ ցանկը ավելացնել, հա։ Այսպիսով, տեսեք, փաստորեն, եթե մենք վերցնենք կոնկրետ ինչ որ մի գործողությունը, որը որ ձեր մոտ լավ է ստացվում, հիմա այդ գործողության լավ կամ վատ ստացվելու, հա, ասենք պրիզմայով, չափանիշով գնահատենք ինքներդ ձեզ, կստացվի, որ ձեր գնահատականը կլինի դրական, չէ, ոչ թե բարձր կամ ցածր, այլ դրական կամ բացասական, այսինքն դուք կհամոզվեք, որ դուք ունեք այս ունակությունը կամ կարողությունը կամ չունեք այդ ունակությունը եւ կարողությունը, հետեւաբար հիմա տեսեք, որպեսզի ավելի լավ ֆիքսվի ձեր մեջ այդ տարբերությունը, հիմա հիշում ենք ինչը, որ ձեր մոտ դուք կարծես թե իբր փորձել եք, ну մեծամասամբ դա ստացվում են նախնական փորձեր, որից հետո մարդիկ չեն շարունակում առհասարակ ինչ որ մի բան սովորելու, հա, ասենք ինչ որ մի բան, երբ որ բացասական փորձ է լինում, միանգամից sense դեն ենք նետում, ասում ենք, չէ, դա մենք չենք կարող, այսինքն այդ չենք կարողը հիմա հիշում ենք որ հանգամանքներում ինչ անելիս, հա, երբեք ասել հիշում ենք եւ եթե հիշեցիք նույնպես գրեք ցանկ, այսինքն տեղ թողեք, որպեսզի հետո եթերից հետո շարունակեք, ինչ եք փորձել, որ չի ստացվել եւ կխնդրեմ, որ մանավանդ անցյալ, խոր անցյալից նույնպես օրինակներ վերցրեք եւ կամ եթերից հետո հիշեք, որտեղ դա ձեր համար շատ կարեւոր կլինի։ Եվ այն ինչ նշեցիք հենց հիմա, այս պահով, այս մտքով ինձ խնդրում եմ պատասխանեք, դուք հիմա արդյոք նույնը այն ինչ դուք թողել եք իբր թե չեք կարողացել այն ժամանակ, դուք հիմա նույնպես մտածում եք, որ չեք կարող դա անել։ Խնդրում եմ հիմա գրեք, եթե այո պլյուս, եթե ոչ մինուս։ Եթե դուք գտնում եք, որ այս պահին դուք դա կարող եք արդեն անել, հետևաբար դրեք մինուս։ Իսկ եթե դուք մինչև հիմա մտածում եք, որ այն ինչ դուք թողել եք, դուք չեք կարող հիմա անել այն, եթե ուզեք, դրեք պլյուս։ Ես սպասում եմ։ Շատ լավ։ Հետևաբար տեսեք, պատկերացրեցիք այդ սահմանափակումը ինչպես է առաջանում։ Ու այդ սահմանափակմամբ մարդը նախկինում այդ բացասական եւ սխալ արարքից հետո իր մեջ ձևավորվեց համոզում, որ ինքը կարծես թե չի կարող։ Սակայն երբ մարդը նորից անդրադառնում է, ինքը հասկանում է, որ իսկ ինչու ոչ, կարող է, հետևաբար տեսեք, հարգելներս, այս գիտակցումը, հենց այս գիտակցումը, որ այն ինչ ձեր մոտ չի ստացվել նախկինում, եթե դուք հիմա ուզեք, դա կարող եք անել, հետևաբար պարզապես դուք չեք արել, որովհետև չեք անդրադարձել, կամ այն ինչ պիտի այն ժամանակ անեիք, հիմա ակտուալ չի, այսինքն այժմեական չէ, հետևաբար ինչ է ստացվում, որ պարզապես այն ինչ նախկինում չեք արել, ինքը այս պահին էական չի, ու այդտեղ հարց է ծագում, հարգելներս, իսկ ինչ կապ ունի դա ձեր ինքնագնահատականի հետ։
բայց ինքնագնահատականը ձեր այս դեպքում պիտի լինի բավականին բարձր, բայց ոչ նկատի ունեք բարձր ինքնագնահատականի, հա, ասենց պաթոլոգիկ, երևակայական, բայց ներքին ուրեմն ինքնագնահատականը, այն վստահությունը, հա, այն ռեսուրսը դուք արդեն պատկերացիք, չէ, դուք արդեն հասկանում եք, որ այն ինչ նախկինում եղել է, դա եղել է նախկինում եւ նույնը դուք հիմա եթե ուզեք կարող եք անել, եթե չի ստացվել, խնդիր չէ։ Իսկ հիմա հարց եմ տալիս այդ դեպքում, իսկ ինչ անել ծնողների կողմից, հա, ասենք այդ համոզումը, որ դրվել է երեխայի մեջ եւ այդ երեխան այդպես էլ մեծացել է։ Ինչ անել շրջապատի կոնկրետ ազդեցության հետևանքով վնասված, հա, ասենք ինքնագնահատականի դեպքում։ Ինչ անել, այսինքն տեսեք, այդ պատճառով, որպեսզի ավելի պրոդուկտիվ լինի, ավելի լավ, հա, ասենք նորմալ մարդը կարողանա այդ վիճակից դուրս գալ, բնականաբար գալ գիտակցման, ցանկանալ, անհրաժեշտությունը զգալ, որ դուք ցանկանում եք ինչ-որ մի բան փոխել ձեր կյանքում, ինքներդ ձեր մեջ, եւ դա ամենաառաջինը պետք է հենց այս ինքնագնահատական, այսպես կոչված արհեստական հասկացությունը կարգավորել։ Տեսեք, հասկացությունը արհեստական է, սակայն ինքը մարդու ուղեղում արդեն դրված է եւ ազդում է ընդհանուր։ Պատկերացիք տարբերությունը։ Եվ այսպիսով ստացվում է, որ այն ինքնագնահատական առհասարակ որպես այդպիսին, հա, որպես ուղեղ, ստամոքս, չգիտեմ, հոգի, ոտ, ձեռ գոյություն չունի, անգամ որպես ստրես, չգիտեմ, դեպրեսիա, հա, դրանք գոյություն ունեն, ամեն դեպքում երևույթներ են, որոնք անվանում են ստացել եւ մարդիկ հասկանում են այդ բառի տակ։ Իսկ ինքնագնահատականը դա ոչ ավելի շատ ինքնագնահատականը դա անվստահությունն է, հարգելիս։ Հետևաբար անվստահություն, վստահության բացակայություն եւ ինքնագնահատականը ընդամենը անվստահության բացակայությունն է։ Ավճիշտ անվստահությունն է, ներողություն։ Վստահության բացակայությունն է։ Իսկ այս դեպքում վստահությունը ինքը ինչպես է ձեռք բերվում, արգեներս։ Այստեղ արդեն գնում ենք առաջ։ Վստահությունը առհասարակ ինքը սնվում է ժամանակի մեջ, երբ ժամանակից դուրս վստահությունը առհասարակ ինքը չի դրսևորվում, ինքը միայն դրսևորվում է մինչև որևէ բան անելը։ Ինչ են ասում, հա, ասում են վստահաբար ինչ որ բան է անում։ Ամեն դեպքում մինչև նպատակին հասնելը։ Ու հենց մարդ հասնում է նպատակին, այլևս իրեն այդ վստահությունը հարկավոր չէ։ Ինչու՞, որովհետև նա արդեն նպատակին հասել է։ Եվ անմիջապես նույն այդ ինքնավստահությունը, այդ ներքին վստահությունը կատարում է հաջորդ քայլը, այսինքն մի ցիկլը ավարտվեց եւ անցնում է հաջորդ ցիկլին, հա, գործողության։ Հետևաբար տեսեք, ներքին հոգեկան աշխարհում ինչպես է դա դրսևորվում։ Ուրեմն մեր էմոցիաները վերաբերվում են անցյալին։ Այսինքն, եթե անցյալում մենք ունեցել ենք բացասական էմոցիաներ եւ չենք մարսել այն, ստացվում է, որ այդ էմոցիայի կուտակման կամ չմարսված էմոցիայի պատճառով մեր մոտ իջնում է ինքնավստահությունը։ Երկրորդը մեր զգացումները, այսինքն զգացողությունը, երբ ապագայի հանդեպ մենք ունեցնում ենք վախեր, բնականաբար մեր ինքնավստահությունը նվազում է։ Եվ երրորդը, երբ ներկայում մենք չենք մարսել էմոցիաները, ունենք վախեր ապագայի հանդեպ եւ ինչ ենք անհանգիստ, բնականաբար վստահության մասին խոսք չի կարող լինել։ Եվ հիմա խնդրում եմ, որ այս լսեցիք, ինչ զգացիք ձեր մեջ ինքնագնահատականի, այսպես կոչված, սանդղակը ինչպես կնշեիք հիմա։ Խնդրում եմ նշեք, նորից 1-ից 10 սանդղակը, ձեր մոտ ինչ փոփոխություն տեղի ունեցավ։ Վստահությունը ինքը ռեալ գոյություն ունեցող հանգամանք է, իսկ ինքնագնահատականը դա գոյություն չունեցող է, որովհետև ինքնագնահատականի, այսինքն առհասարակ գնահատականի հետևից ընկնող մարդը ինքը գերի է, հարգելներս։ Օրինակ տեսեք, մարդը ոչ միայն, երբ ասում ենք ինքնագնահատական, առհասարակ ենթադրվում է, որ մենք սպասում ենք գնահատական։ Մենք սպասում ենք ուրիշների կողմից ինչ-որ սենց
ընդունված լինել, հա, կամ չգիտեմ, սակայն դա իրականում նորից ու նորից գնահատականի հետ որևէ կապ չունի։ Սակայն այս անգամ մենք դրա մասին չենք խոսա։ Եվ այդ ինքնագնահատական այդ բարձր, ցածր եւ առհասարակ այդ կեղծ զգացողությունը ինքը զգացմունք էլ չի, ինքը զգացողություն էլ չի, դա պարզապես վիճակ է։ Ինքը ավելի շատ աֆեկտ է մարդու մեջ, որը ինքը ստեղծվել է արհեստական։ Որովհետև երբ մենք հասկանում ենք, որ ինչ-որ մի բան մեր մոտ լավ է ստացվում եւ մյուս բանը եթե չի ստացվում, դա խնդիր չպիտի առաջացնի։ Ինչու, որովհետև դա նորմալ է, արգելես։ Անկամ սխալվելը նորմալ է։ Այսինքն բոլորը կարծես խոսում են, որ անսխալական մարդ չկա, հա, ասենք դա ինչպես դե նորմալ է, որ սխալվում են մարդիկ, դե ոչինչ, որ սխալվեց այս կամ այն մարդը։ Սակայն նկատել եք, որ դուք բոլորդ վախ ունեք սխալվելու հանդեպ։ Եթե այո, դրեք պլյուս, եթե ոչ, ոչ։ Վախենում եք սխալվելուց։ Իհարկե վախենում եք։ Պարզապես չեք ուզում դա ընդունել։ Տեսեք, մարդու միտքը ինքը հենց այս պահին ձեր մտքում տեղի ունենում, որ դուք գիտեք, դա իհարկե գիտեք, ինչ խնդիր, սակայն իհարկե վախենում եք սխալվելուց եւ դա ներքին ներանձնական վիճակ է, այսինքն դա ներքին այն վիճակն է, որը ձեզ եթե դուք հանկարծ գիտեք կամ չգիտեք անգամ դուք այն որ ասում եմ 7 անգամ չափի մի անգամ կտրի, չէ, ասենք այդ ամեն ինչ է մանկությունից հեքիաթների միջոցով, այսինքն արհեստական հեքիաթների հարգելնես, ոչ թե ժողովրդական հեքիաթների, այլ արհեստական ստեղծած հեքիաթների, որ ոյ, ասենք սխալվել, այսպես չի կարելի, այնպես չի կարելի, չգիտեմ, նու դա ինչի է բերում, դա բերում է որպես հետևանք, որ ավելի լավ է ոչինչ չանել եւ չսխալվել։ Համամիտ եք։ Այսինքն ինչի ինչ որ բան անել ու հետո սխալվել ու ամոթով մնալ։ Ամոթ, հիշեք, ամոթը մանավանդ մեր իրականության մեջ։ Առհասարակ ամոթը, որը անհասկանալի է, թե ինչ գործ ունի այստեղ, սակայն դա փաստ է, չէ՞։ Մենք գիտենք, որ մարդը սխալական է, բոլոր փիլիսոփաները, կրոնները, բոլորը դա ընդունում են, սակայն սխալվելը այնուամենայնիվ անմոթ է մնում։ Տեսեք, եւ այդ վախը սխալվելու հանդեպ ինչ է բերում։ Պասիվություն։ Կհիշեք, եթերի սկզբում մենք ինչ ենք անում, նկարագրում ենք, չէ՞, ցածր ինքնագնահատականացող մարդու, հետեւաբար ինչ է ստացվում, որ այ հենց նաև վստահությունը, ինչպես լինի մարդու մեջ վստահություն, եթե նա վախենում է սխալվելուց։ Հետևաբար մարդը իր վստահությունը դրսևորում է որ դեպքում, որտեղ դա արդեն կարիք չկա դրսևորելու։ Այսինքն, երբ մարդը հաստատ գիտի, որ եթե մի առարկան, ասենք, գցի, այդ առարկան կընկնի հաստատ։ Եվ մարդը վստահ է, իհարկե, ինքը շատ մեծ ու կարևոր բան արեց։ Սակայն վստահությունը դրսևորվում է, այսինքն իրական տեղը այնտեղ է, որտեղ նա դեռ չգիտի հետևանքի մասին, սակայն ինքը քայլ անում է որոշակի ալգորիթմներ օգտագործելով, հա։ Այսինքն այդ ալգորիթմները մեզ ոչ ոք չի այսպես ասած արգելել օգտագործել եւ դա մեր իրավունքն է, այսինքն մենք մտածված այո պիտի քայլեր անենք, բայց դա չի նշանակում, որ այդ սխալվելու վախը պիտի մեզ առհասարակ կանգնացնի, չէ։ Եվ բնականաբար այստեղ խոսքը չի գնում ծայրահեղ, հա, ասենք դրսևորումների մասին արգենես։ Առհասարակ ինչ խոսում ենք, մենք խոսում ենք նորմայի մեջ, իսկ ինչն է նորման, այն ինչ ձեզ չի վնասում։ Սակայն վախը ձեզ վնասում է միանշանակ։ Անվստահությունը միանշանակ վնասում է։ Ես համ վախենում եմ սխալվելուց, համ սիրում եմ փորձել թեկուզ սխալվել։ Հա, իհարկե, դա ներքին պայքարն է, ընդամենը դա ներքին պայքարն է, որտեվ մարդու ներսում հոգին ամեն դեպքում այս սխալ երևույթների դեմ փորձում է հնարավորինս պայքարել եւ ասեմ ձեզ, որ հիմնականում հոգին խոսում է մարմնի միջոցով, զգացողությունների միջոցով եւ հույզերի միջոցով, իսկ հետո նոր միայն մտքի միջոցով։ Ինչու, որովհետեւ շատ բաներ, որ դուք լսել եք, կարդացել եք, հաստատ սակայն տենց մի արտահայտություն կա, չէ, մինչև մարդը չապրի չի հասկանա։ Ապրել բառը այստեղ պատահական չի, որովհետև ապրել նշանակում է զգալ, ունենալ ինչ-որ հույզ, հա, ու ասենք նոր գիտակցում է։
միայն ապրելուց հետո, որովհետև մենք շատ բաներ, օրինակ մանավանդ երիտասարդների մեջ դա շատ տարածում ունի, խոսում են տարբեր թեմաներից, հա, օրինակ կյանքի եւ շատ sense ճիշտ ու սխալ, ճիշտ ու սխալ, ճիշտ ու սխալ, այս սա սխալ է, սա ճիշտ է, սա սխալ է, սա ճիշտ է, սակայն բավական է, որ իրենք հայտնվեն նմանատիպ իրավիճակում, մեկ էլ հնարավոր է մի այնպիսի գործողություն իրենք կատարեն, որ առհասարակ ոչ ճշտի մեջ էր մտնում, ոչ է սխալի մեջ։ Ու բնականաբար դա ինչից է, դա փորձի պակաս է կոչվում։ Տեսեք, մեր անգամ հայրենի լեզվամտածողությունը ամեն բան բացատրում է, բաց է, եւ այդ գիտելիքը ինքը իրականում բաց է։ Հետևաբար տեսեք, հարգելիներս, մենք առհասարակ պիտի հասկանանք, որ այն ինչ մեզ վնասում է, մենք պիտի վանենք եւ գցենք մի կողմ։ Եվ եթե մենք այդ ռեսուրսը չունենք, նորմալ է եւ ամոթ չէ դիմել մասնագետների, որպեսզի մարդիկ օգնեն։ Ի վերջո մարդիկ իրար օգնելով են ապրում, որտեղ մարդը ինքը հասարակական էակ է։ Մարդը մենակ, չգիտեմ, միգուցե դեպքեր եղել են, որ ապրել է, հա, ինչ որ մի տեղ եւ այլն։ Նու, եթե դա չափանիշ լիներ, հիմա բոլորս մեկուսացած կլինենք, բայց այդպես չէ առհասարակ։ Հետևաբար, քանի որ մարդիկ միասին են ապրում եւ համակեցություն են անում, կոպիտ ասած, կա կանոններ, կա որոշակիություններ, որոնք, հա, ասենք, սահմանվել է այդ համակեցությունը պահպանելու համար եւ այդ հորմոնյան պահպանելու համար, հավասարակշռությունը մարդկային կյանքը զարգանում է, ուստի մարդիկ բնականաբար մեկը մի մասնագետ է, մյուսը մեկ ուրիշ մասնագետ եւ մարդիկ իրար օգնելով, իրար դիմելով ձևավորում է այն քաղաքակրթությունը, որը մենք ունենք։ Հակառակ դեպքում մենք չենք ունենա տնտեսություն, առհասարակ որևէ հասարակական ինստիտուտներ եւ ոչինչ պետք չէր լինի մարդուն։ Սակայն այն ինչ մենք ունենք, դա ընդհանրապես գալիս է մի բանից, որ մարդը մարդուն օգնում է ապրելու համար։ Վերջ, այսքանը հետևաբար երբ մարդ սկսում է գիտակցել, հասկանում է, որ ամոթ բան չկա դիմել մասնագետի եւ ինչ որ մի հարց լուծել, կամ ամոթ չէ, որ մարդը ընդունում է իր սխալը, այսինքն դա ընդհակառակը, դա հզոր մարդու չափանիշ է, այսինքն իսկ մենք ինչ ենք անում, առհասարակ ամաչում ենք, վայ հանգած ոչ ոք չիմանա, որ մենք այս հարցում սխալվել ենք, ոչինչ, հետո դե ասենք այն Պողոսը, որ կար ինքն էր մեղավոր, ոչինչ, դե հիմա հա, կամ ասենք սենց ու շատ կուզեի այս եթերը պահեք, հա, մենք ոչ թե Instagram-ում ենք պահելու, այլ YouTube-յան էջում, անպայման, եթե պահպանվի եթերը, ես արդեն վախենում եմ դա ասել, բայց մենք անպայման պահպանելու ենք եթերը, որից հետո գցում ենք YouTube-յան էջում, որպեսզի չերևա այդ գրառումները հարգելնես, որտեղ գրառումները կատարում եք դուք, իսկ մենք մտածում ենք գաղտնիության մասին, որտեղ Instagram-ում եթե պահպանենք եթերը, ապա բոլորը ովքեր կնայեն այս եթերը, իրենք կտեսնեն նաև ձեր գրառումները։ Այդ իսկ պատճառով մենք որոշել ենք, որ բոլոր եթերները պահպանում ենք, սակայն տեղադրում ենք YouTube-յան էջում։ Այսպես հարգելիներս, հետևաբար տեսեք, մենք ինչ հասկացանք, որ իրականում ինքնագնահատական, ինքնավստահություն, հա, եւ կոնկրետ իրանք ինչ հարց են լուծում։ Իրենք լուծում են մի շատ կարևոր հարց։ Ուրեմն տեսեք, այստեղ մի հանգամանք կա, որ դուք կհիշեք մեր եթերներից մեկում, մենք խոսում ենք, թե ինչպես կատարել ճիշտ ցանկություններ, հա, ձևավորել կամ եւ այդ ցանկություններին հասնելու, ուրեմն ինչպես հասնել այդ ցանկություններին։ Եվ այստեղ հիմա պատկերացրեք, եթե մենք մեր մասին սխալ տեղեկություն ունենք կամ սխալ եւ դեստրուկտիվ, այսինքն մեզ վնասող համոզում ունենք, մենք արդյոք կարող ենք ճիշտ որոշումներ կայացնել։ Խնդրում եմ ամեն դեպքում արձագանքեք։ Եթե այո, պլյուս, եթե ոչ, մինուս։ Այսինքն ոչ պրոդուկտիվ, դեստրուկտիվ, սխալ, կործանարար համոզումներ ունեցող մարդը կարող է ճիշտ որոշումներ կայացնել, թե ոչ։ Դեռ մենք չենք խոսում ցանկություններից։ Իսկ որպեսզի ավելի պարզ լինի, տեսեք մի պարզ օրինակ։ Եթե օրինակ աղջիկը ինքնագնահատականի եւ ինքնավստահությունը իր մոտ ցածր է, բնականաբար ինքը ինչ է անում։ Ինքը կատարում է քայլեր, որի համար ժամանակի ընթացքում ինքը պարտադիր փոշմանում է։ Այսինքն անհնար է, որ կամ ինքը անընդհատ ինչ որ փնտրտուքի մեջ է։ Ինքը ճիշտ է ցույց է տալիս, թե իբր դա ոչ թե նրանից է, որ իր ինքնագնահատականը ցածր է, այլ ընդհակառակը բարձր է, ով է ասում։ Ու դա պաշտպանական մեխանիզմ է օրգանիզմի ընդհանրապես։ Այսինքն մարդը, երբ որ չի ուզում ստրես ապրի, ուղեղը օգնում է։ Սակայն այս դեպքում ուղեղը բնականաբար ինքը թշնամի է հանդիսանում, քան բարեկամ։ Ինչու՞, որտեվ ես ասացի, չէ, որ մեր հոգին մեր հետ խոսում է մարմնի միջոցով։
Իսկ ուղեղը դա ընդհանրապես մեխանիզմ է, որը պետք է ծառայի մարմնին եւ հոգուն։ Այսինքն իրականում, տեսեք, քաղաքակրթության մարդկությունը գերագնահատում է ուղեղի աշխատանքը նրանով, որ այսինքն հոգևորը ինչի են ասել, որ հոգևորը, ասենք, sense լրիվ անտեսված է։ Այո, հոգևորը անտեսված է, որովհետև բոլորը փորձում են, ասենք, եթե մի միտք եկավ, մտածեցին, որ իրենք, ասենք, շատ լավն են, վերջ, այսինքն դա բավական է։ Իսկ ինչ որ մի բան անել, որպեսզի դա այդպես լինի, հա, կամ ասենք, մեկ ասում է ես քաջ եմ, նույնպես բավական է, սակայն ինչ է արել, հա, ոչ մի բան, պարզապես մտածել է։ Ուստի, տեսեք, մեր ժամանակներում այ հենց գիտակից եւ անգիտակից մարդ ասելով հենց այդ են հասկանում։ Գիտակից մարդը նա է, ով հասկանում է, որ դեռ մտածելը շատ քիչ է, այսինքն այդ միտքը պետք է համապատասխանի իրականության։ Իսկ անգիտակից մարդը նա է, ով իր միտքը եւ իրականությունը չի կարողանում պարզապես հասկանա, հա, իրականում դա օբյեկտիվ է միտքը, թե ամեն դեպքում դա լոկ իր մեջ ցակած մի կենտրոն։ Այդ պատճառով մարդիկ իրար հանդեպ մունաթով են խոսում, հա, անարգալից եւ այլն, ինչու, որովհետեւ այդ մարդիկ իրականությունից շատ հեռու են, պարզապես իրենց դա ոչ թե բացատրել է պետք, այլ իրենք պարտադիր առհասարակ բոլորս ինչ որ մի տեղ, ինչ որ մի դրվագ դա ունենք, այսինքն ինչ որ մի պահ, ինչ որ մի հանգամանքում, մի մտքում բոլորս գրեթե իրականությունից կտրված են։ Եվ եթե կոնկրետ այդ հարցը մեզ խանգարում է ինչ որ մի բանում, հա, ապրելուն կամ առհասարակ դա պետք է դիմել մասնագետի, որ մասնագետը այն բացահայտի, թե ձեզ ինչ է խանգարում, եւ վերացնի, հարցը լուծի եւ դուք շարունակեք ձեր որակյալ կյանքը, հարգելիներս։ Եվ հայ հենց որակյալ կյանքն է, որ մարդը արժանի է, ոչ թե անորակ կյանքը։ Ինչու, որտեղ որակյալ կյանքը ապրում եք դուք, իսկ անորակ կյանքը դա ձեր կյանքը չի։ Դա դուք ինչ որ մեկի, չգիտեմ, ծնողների երազած կյանքն եք ապրում, որը ասենք մեր իրականության հետ այլևս առհասարակ կապ չունի։ Դուք ապրում եք ընկերների գնահատականով ինչ որ նշмарված կյանք, բարեկամների, չգիտեմ, ասենք, բայց դուք ձեր կյանքը չեք ապրում, դուք որակ չեք ստանում ձեր կյանքից։ Իսկ ասենք այդ որակը նախ եւ առաջ այդ ինքնազգացողության մեջ է եւ հավատացեք, եթե ձեր վստահությունը, հա, այն ինչի մասին մենք այսօր խոսեցինք, բարձր լինի, ապա ձեր ինքնագնահատականն շատ օբյեկտիվ բարձր կլինի, շատ օբյեկտիվ, հավատացեք, շատ օբյեկտիվ բարձր։ Եվ դրա համար պետք չի մարդկանց զարմացնել եւ առհասարակ դուք մարդկանցից կախման մեջ չեք լինի, որտեղ դուք ինքնաբավ կլինեք, այսինքն ինքնաբավությունը դա այն կարևոր կիզակետն է, որի վրա հենված մարդը սկսում է աճ ապրել։ Այսինքն նա արդեն կարիք չունի մարդկանցից սնվել կոպիտ ասած ինչ որ էմոցիաներով կամ հա ինչ որ sense իր բերանին ծամեն գիտելիքը եւ sense դնեն ինքը միայն կուլ տա, հա, ինչպես անում են հերոստացույցը, ինչպես անում են, ասենք, շատ մի խոսքով չծավալվեմ, եւ մարդը ինքնուրույն կկարողանա մտածել գոնե մտածել ինքնուրույն, այսինքն ոչ թե արդեն հրամցված ինֆորմացիայով, այլ ինքնուրույն։ Եվ տեսեք ինչքան կարեւոր էր այդ ինչքանով է փոխկապակցված այս թեման, եւ հիմա սա լսելուց ես ուզում եմ, որ դուք հիմա մի պահ կենտրոնանաք ձեր անցյալի վրա, կենտրոնացեք լրիվ ձեր անցյալի վրա եւ հարց տվեք ձեզ, ինչ կլիներ, եթե ես իմանայի այն, ինչ հիմա լսեցի։ Ինչ կլիներ։ Ինչ որ բան կփոխվեր ձեր կյանքում, թե ոչ։ Եվ ես կխնդրեմ, որ դուք ոչ թե մտածեք այդ պատասխանի շուրջ, այլ զգացեք պատասխանը։ Մի մտածեք։ Հարցը տվեք ինքներդ ձեզ եւ զգացեք ու անպայման ձեր մարմինը կարձագանքի ու պետք չի մեկնաբանել բացարձակ։ Հիմա երկրորդ հարցը նայում ենք ապագային եւ հարց ենք տալիս ինքներս մեզ, մենք պատրաստ ենք ընդունել ապագան, այն ապագան, որ վաղն է գալիս, մի մեկնաբանեք, միայն զգացեք։ Եվ հիմա անցյալի եւ ապագայի հետ կապված երբ կզգաք, այդ զգացողությունները որոշակիորեն հիշեք, իսկ ինչպես փորձեք նկարագրել, պարզապես նկարագրել առանց եւ կենտրոնանում եք ներկայի վրա, ներկայումս ու հաստատվեք, իսկ ես ինչ պիտի հիմա անեմ, ինչ պիտի անենք,
եւ զգացեք, մի մտածեք, պարզապես զգացեք։ Եվ երբ դուք այս վարժությունը կանեք եւ կավարտեք, դուք կտեսնեք, որ դուք կարիք չեք ունենա որևէ մեկի գնահատանքի, դուք կարիք չուք ունենա ինչ-որ մեկի կողմից ուղղորդվելու, պարզապես կարիք կունենաք հարցեր տալ մասնագետին համապատասխան կամ մտնել ինտերնետ եւ ինքնուրույն փնտրել այն ինչ ձեզ պետք է։ Հավատացած եղեք։ Այս վարժությունը ինքը շատ պարզ է։ Իսկ երբ մենք սկսում ենք մտածել, հարգելիներս, այս հարցադրումներից հետո, մեր միտքը պարզապես անverջ մտածում է, ինքը անարդյունք գործողություն է։ Մտածելը առհասարակ արդյունք շատ քիչ է տալիս։ Երբ մարդ հստակ գիտի ինքը ինչ է ուզում, ուրեմն նախ եւ առաջ ցանկություն, իսկ ցանկությունը մտքի հետ կապ չունի։ Մտքով մենք ձևավորում ենք ցանկությունը, սակայն ցանկությունը ինքը դա զգացողություն է։ Մենք ինչպես ենք հասկանում, մենք այս մի բանը ուզում ենք, թե չենք ուզում։ Զգալով։ Հետևաբար միտքը ինքը պարզապես կարգավորող է, ինքը կառավարում է կարգավորման համար, որպեսզի մարդը, ասենք, չգիտեմ, ինքն իրեն չվնասի, այսպես կոչված։ Եվ, բարև ձեզ, եւ այս պարագայում տեսեք, այս կարգավորող մեխանիզմը արդյոք կարող է ձևավորել մեր մոտ ցանկություններ։ Ոչ, սակայն ինքը ազդում է։ Ինչպես։ Այդ համոզումների միջոցով։ Իսկ ինչպես, այստեղ ամենակարևորն է։ Ես դրա մասին խոսել եմ էլի։ Ինչպես են մեր ուղեղում եղած համոզումները ազդում մեր կյանքի վրա։ Ես ասեմ ձեզ, որ մեր իսկ մտքերի մասին լռել, թե մտքերի կներեք չհասկացա հարցը, էլի մի հատ գրեք, խնդրում եմ։ Եվ տեսեք, այստեղ շատ կարևոր է, որ երբ կներեք մտքից թելը կտրվեց, ես ուզեցի հասկանալ ինչ հարց է գրված եւ մտքից թելը կտրվեց։ Ինչևէ, լավ, անցնենք առաջ եւ այստեղ տեսեք, երբ մարդ կախման մեջ չի, փաստորեն ինքը դուրս է գալիս կախվածությունից, մենք ինչպես արդեն ասեցինք, ինքը ձեռք է բերում այն վստահությունը եւ ինքնաբավությունը, որով ինքը գնում է առաջ, պարզապես գնում է առաջ եւ առհասարակ ինքը սկսում է ինքնուրույն հաղթահարել եւ քայլել, այսինքն նախ եւ առաջ ինքը հասկանում է իր ցանկությունները, ինչու, որտեւ ինքը սկսում է ինքն իրեն լսել, ինքն իրեն, ոչ թե մարդկանց շրջապատին, հեռուստացույցը, որտեղ բոլորը թելադրում են, թե ինչպես պիտի լինի, անգամ երբ մտնում եք սոցցանցեր եւ նայում եք այդ հրաշագ գեղ նկարները, այդ նկարներին նայելով ոչ ոք չի կարող առողջ ինքնագնահատական ունենալ, հարգելիներս, այսինքն այդ ամեն ինչը ստեղծված է անգամ արհեստական հենց նրա համար, որ մարդիկ վնասվեն, քան օգտվեն, եւ միայն, այսինքն միայն մարդը կարող է խելամիտ մարդը խելամտորեն է, ասենք կիրառում, սակայն երբ մարդը պարզապես հավատում է, դա արդեն պրոբլեմ է ստեղծում։ Արժե մտքերը բարձրաձայն կիսվել, թե իր մեջ պահել։ Մտքերը իհարկե արժե կիսվել, բայց ինքը արդյունք չի տալիս, միայն խորհուրդ հարցնել է պետք, հարգելիս, խորհուրդ հարցնել։ Կիսվել, դա, չգիտեմ, ըստ իրավիճակի, որտեղ դա ինքը որևէ ֆունկցիա չի կատարում։ Այսքանը հարգելիներս, ոնց որ հասկացա, արդեն ժամանակը վրա է հասել եւ ես փորձեմ պահպանեմ եթերը, իսկ ձեզ ամենայն բարիք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։